Այսօր Արամ Մանուկյանի մահվան 95-րդ տարելիցն է եւ ծաղիկներ են խոնարվում Հայաստանի առաջին հանրապետության ներքին գործոց առաջին նախարարի կիսանդրում։ Զինվորական պատիվներ են տրվում մի անհատի, որ լեգենդ էր արդեն կենդանության օրոք։ Երախտիկի տուրք է մատուցվում պետական եւ ազգային գործչին, ում ջանքով կազմակերպվեց Վանի ինքնապաշտպանությունը եւ Վասպուրականի հայությունը փրկվեց եղեռնից, ում հաստատակամությամբ միազորվեց Արարատյան աշխարը եւ եղավ Սարդարապատու հաղթանակ, եղավ Հայաստանի Հանրապետություն եւ պետականություն, որ կա այսօր ու լինելու է։ Արամը պարզապես ներքին գործերի նախարար չէր եւ իր ղեկավարած կառույցն էլ պարզապես նախարարություն չէր։ Արամը երկրի ողջ ներքին կյանքն էր նորոգում, սկսած հանցավորության դեմ պայքարից եւ կարգու կանոնի հաստատումից մինչեւ իրենց օրենք ու իշխանություն երևակայողների զինաթափում, մինչեւ շինականի հոգս ու ցավի ամոքում, որբերի հոգեվոր ու մարմնական ապաքինում, նպաստամատույց ծառայությունների վերահսկում, մինչեւ իսկ կրթություն։ Իր ժողովրդի հետ էր միշտ եւ այդ օրերին ժողովրդին ճարակ մահով էլ գնաց դեպի անմահություն, կրկին հաստատելով վճռական մենակի անպարտելիությունը և սերուններին ավանդելով պետության պաշտամունք։ Լրագրողների հետ ճեպազրույցում ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանը հենց դրանով կարևորեց օրվա խորհուրդը։ Մենք գիտենք, ով մոռանում է իր ակունքները, չունի ոչ ներկա, ոչ էլ ապագա։ Արամ Մանուկյանը առաջին հերթին մեր ակունքն է, մեր ոստիկանության ակունքն է, իսկ մենք ընդունում ենք, որ ժառանգորդներ ենք եւ առաջին հանրապետության եւ երկրորդ հանրապետության, մենք ժառանգորդներ ենք նրանց, բոլոր լավ երևույթներով զինվում ենք, բոլոր վատ երևույթներից ազատվում ենք։